Այս վայնասուններին ռաստ գալիս, սիրելի ժողովուրդ, ոչ թե պիտի վայնասունի բանը տոնայնության մեջ սկսել ողբալ, վայ, մեր վերջը եկել է, թուրքական շտապօգնության մեքենան ստեղ հայտնվել է։ Հələ մի հատ ձեր տան գարդերոբը բացեք, այդ ինչ է անունը, զգեստապահարանը բացեք ու նայեք մեջը թուրքական շորեր կան թե չկան։ Նայեք ձեր առած ապրանքների որ մասն է թուրքական, ինչի է թուրքական, հարցրել եք ձեզ։ Քանիսն են ձեր միջից հերոսաբար թանկ ու կրակ տվել հայկական անալոգը առել։ Գիտեմ այդպիսի մարդկանց, փողը հնարավորությունը թույլ է տալիս, այս մարդիկ թուրքականը չեն առնում, առնում են հայկականը, то չգիտեմ, ուրիշ կամ այդ իբր թե բրենդային ապրանքները, որ առնում եք, դրանց որ մասն է Չինաստանում կարած, կարգատած, սարքած կամ Թուրքիայում սարքած, խաբար եք, տեղյակ եք ընդհանրապես, հա։ Այնպես որ այս Հավայան կղզիներից բերած շուխուրները ուզում են, որ ձեր վրա այսուհետ ավելի քիչ ազդեն, էլի քիչ նեղվեք այդ հիստերիկ բաներից, հա։